Հոկտեմբերի 5-ին Վաշինգտոնի գրախանութներից մեկում տեղի ունեցավ 23-ամյա հայազգի գրող Կարին Հովանիսյանի հեղինակած առաջին մենակրության շնորհանդեսը։ Ստվերների ընտանիքը վերնագրով գրքում Կարինը պատմաբան լրագրողի դիրքից ներկայացնում է մի հայ ընտանիքի, կամ ինչպես ինքն է ասում, երեք տղամարդկանց կյանքի պատմությունը։ 1987-ին Միացյալ Նահանգներում ծնված Կարինը, ով ի դեպ Հայաստանի առաջին արտգործնախարար Ռաֆի Հովանիսյանի առաջնեկն է, կրթություն ստանալով Կալիֆոռնիայի UCLA համալսարանում, տեղափոխվում է Նյու Յորք, որտեղ Կոլումբիայի համալսարանից ստանում է մագիստրի կոչում լրագրության ոլորտում։ Երկու տարի տևեց, երկու տարի, մեկ տարին հետազոտական փուլն էր դա, երբ ես հագնում էի լրագրողի և պատմաբանի գլխարկը, գլխարկը հանեցի և արդեն գրողի գլխարկը։ Սկսելով իր նախահարույց հայոց ցեղասպանությունը վերապրած Գասպար Հովանիսյանից, Կարինը Արևմտյան Հայաստանի Խարբերդ գավառի բազմաբերդ գյուղից տեղափոխվում է Ֆրեզնո, Վիլյամ Սարոյանի ծննդավայրը, որտեղ եւ բնակություն է հաստատում հեղինակի նախապապը։ Նկարագրելով Գասպարի անցածուղին, ստվերների ընտանիքում ներկայացվում է ցեղասպանության եւ դարասկզբին Միացյալ Նահանգներում հայտնված ներգաղթյալի կյանքը։ Մասամբ նաև ցեղասպանության փաստագրությանն առնչվող այս աշխատությունն այնուհետև անցնում է Միացյալ Նահանգներում հայագիտության հիմնադիրներից և շատերի համար դասական դարձած իր պապի Ռիչարդ Հովանիսյանի ուղուն։ Նրա անգլալեզու հայոց պատմություն քառահատորյակը կարելի է գտնել ամերիկահայ ընտանիքների մեծ մասի գրադարաններում։ Գիտնական, ով Կալիֆոռնիայի համալսարանից սկիզբ դրեց Միացյալ Նահանգներում հայագիտության և ցեղասպանագիտության ավանդույթին, ում օգնությամբ և անմիջական աջակցությամբ է ձևավորվել հայ և այլազգի հայագետ պատմաբանների մի ողջ բանակ։ Եվ վերջո իր հոր Ռաֆի Հովանիսյանի ճանապարհը, ով խորհրդային միության փլուզման նախաշեմին ընտրեց վերադառնալ հայրենիք և մինչև հիմա էլ բնակվում ու գործում է Հայաստանում։ Ես պրոպագանդա, ինչպես ասում են, չեմ գրելու, ոչ թե որովհետև ես չեմ ընդունում պրոպագանդա, որտեվ այլ ինձ համար անձնապես դա անհետաքրքիր բան է։ Ես իրենց ասացի, որ վերջում, որ գիրքը կարդաք, դուք տեսնելու եք ոչ թե հերոսներ, այլ դժվար, ողբերգական, հուսով, գեղեցիկ, լիարժեք մարդկանց, ձեզ եք տեսնելու։ Սեպտեմբերին մեկնարկելով Ֆրեզնոյից, Կարինը ստվերների ընտանիքն արդեն իսկ հասու է դարձրել Բոստոնում, Նյու Յորքում, Սան Ֆրանցիսկոում և Լոս Անջելեսում։ Ամերիկյան Harper Collins հեղինակավոր հրատարակության կողմից տպագրված այս գրքի ետևում կարելի է գտնել հայտնի լրագրողների ու գրողների տպավորությունները, ովքեր աշխատությունը բացի մի ընտանիքի պատմությունից դիտարկում են նաև հայ ժողովրդի պատմության խտացված մի ամբողջություն որպես։ Արսեն Խարատյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։